ամենից սկսվեց այստեղից, այս գետից։ Քարինտակցի պատանին իր յուղի հերոսական ինքնապաշտպանությունն Արցախում առաջին եւ վճռորոշ հաղթանակն է համարում։ Գիտի բոլոր մանրամասներն ու բոլոր հերոսական պատմությունները։ 25 տարի առաջ հունվարի 26-ը ճիշտ այսպիսի մառախլապատ օր էր։ Ադրբեջանցիներն առաջինը իրենց յուղացին Մարտին Ամիրջանյանի տուն մտան։ Մարտիկը իր կնոջ եւ երեխաների հետ կարողացավ փրկվել, նաեւ սպանել մի քանի ադրբեջանցիների եւ սակայն նրանց տունը ամբողջովին այրվել էր։ Բուն գործողությունից 4 տարի առաջ 88-ից սկսած էր Ադրբեջանի ՕՄՆ-ը փորձում հայաթափել գյուղը, գործեր դրվել ադրբեջանական վայրագության ամբողջ զինանոցը։ Անձնագրային ստուգումներից մինչև տների վրա ժայռերից պայթուցիկ նյութերով անվադողեր գլորելը։ Անմիջական գնդակոծությունների հետ ուղեկցվող արևանգումներով հողում աշխատող գյուղացիների նկատմամբ բռնություններով, սպանություններով, այսինքն ադրբեջանցիների նպատակն էր ահաբեկելու միջոցով ստիպել Քարինտակի բնակչությանը հեռանալու։ Քարինտակցիները վճռական էին, չէին լքում գյուղը։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Մեհտիևը նախաձեռնեց այն գրավելու օպերացիան և ղեկավարեց Շուշիից։ Նոր էր նշանակել պաշտպանության նախարար, իրեն պետք էր մի այսպես փառահեղ հաղթանակ, որպեսզի ցույց տար իր կշիռը, իր քաղաքական ազդեցությունը հետագայում մեծացներ Ադրբեջանում։ Հարձակումը 3 կողմից էր մշակված, սրանից առաջ ընկել էր Բերթաշենը և Ադրբեջանը հեռուն գնացող ծրագրեր ուներ։ Նրանց նպատակն էր կայծակնային հարձակումով հայաթափել Քարինտակը։ Եվ մի քանի ժամվա ընթացքում նրանք դուրս պիտի գային Շոշի վերևը դեպի ուրեմն Ասկյանի վերին գյուղերը եւ Հադրութ տանող այդ խաչմերուկը եւ Ստեփանակերտը կընկներ ծուղակի մեջ։ Գյուղի ինքնապաշտպանության առաջնորդ Վաղինա Կարուշանյանի որդին է այսօր Քարինտակի գյուղապետը։ Այն ժամանակ 16 տարեկան էր, հիշում է, որ ադրբեջանցիները հարձակումը սկսեցին վաղ առավոտյան։ Մինչև ժամը 9 արդեն 50 ադրբեջանցու դիակ էր փռված։ Քարինտակի հաղթանակը միասնական էր ինքնապաշտպանական ջոկատների, հարևան յուղերից հասած օգնության ու հենց քարինտակցիների մասնակցությամբ։ Նրանց մասին պատմությունները հերոսական են։ Ադրբեջանցի հետախույզը կանգնել իր վրա եւ պլանավորում էր եւ ստիպած մարդիկ դիմանում էին եւ ձայն չէին անում, որպեսզի այդ գիշերային աշխատանքները չբացահայտվեն։ Հաղթանակից 25 տարի անց Քարինտակում հայեր են ապրում, նոր տներ կառուցում։ Քարինտակը ցույց տվեց, որ կարելի է հաղթել նույնիսկ անհավանական պայմաններում, սա բացառիկ ու սկզբունքային հաղթանակ էր, որն ուրվագծեց Արցախում հաջորդ հաղթանակները։ Անի Ավետյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։